Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նաև անդրադառնալ մեր ընթացիկ գործերին, որովհետև ASCII 2022 թվականի պետական բյուջեի մասին շատ ենք խոսել, բնական հարց պիտի ծագի, իսկ ինչպիսին է ընթացիկ տարվա մեր բյուջետային գործերը, հատկապես եկամտային մասով. Ես ուզում եմ սկսել մայիսի ցուցանիշներից. Մենք նախատեսել ենք, որ մայիսին ունենանք 119.1 միլիարդ դրամի հարկային եկամուտներ, բայց կարող ենք վստահաբար ասել, որ այսօր էլ ներառյալ մենք ունենանք 128.2 միլիարդ դրամի հարկային եկամուտներ, այսինքն նախատեսվածից, միայն մայիս ամսվա մասին է խոսքը, 9.1 միլիարդ դրամով ավել. Իսկ 2022 թվականի հունվար մայիս ամիսներին մենք նախանշել ենք ունենալ 715 միլիարդ դրամ եկամուտ, սակայն մենք վստահ ենք, որ առաջին 5 ամիսների տվյալներով մենք 45 միլիարդ դրամով կգերակատարենք այն ցուցանիշը, որը ի սկզբանե նախատեսված է եղել պետական բյուջեով, ընդ որում նախորդ տարվա առաջին 5 ամիսների նկատմամբ 141 միլիարդ դրամով ավելի գումար կհավաքագրենք պետական բյուջե, քան նախատեսվում էր։ Ես ուզում եմ ասել նաև, որ ընթացիկ տնտեսական վիճակը համարում եմ լավատեսական, եւ այս ցուցանիշները նույնպես դա ցույց են տալիս, ինչը ըստ էության ոմանց համար կարող է զարմանալի թվալ մի շարք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, բայց մեր տնտեսությունը նաեւ դիմակայունություն է ցույց տալիս։ Գիտեք արդեն, որ առաջին 3 ամսվա երամսյակի տվյալներով մենք 8.6% տնտեսական աճ ունենք, իրական աճ, իսկ առաջին 4 ամիսների տվյալներով ունենք 9.4% տնտեսական ակտիվության ցուցանիշ, որը շատ լավ է տեսական ցուցանիշ։ Իհարկե մենք անհամբեր սպասում ենք մայիսի տվյալներին, որը հունիսի 20-ից հետո կհրապարակվի, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ այս լավատեսության ֆոնը էականորեն բարելավում է այն ուղևորահոսքերը, որ մենք այսօր ունենք։ Մենք տեսնում ենք, որ դեպի Հայաստան ուղևորահոսքերը էականորեն աճում են, և արդեն բավական լավատեսական ցուցանիշներ են ի հայտ գալիս, երբ որ Հայաստան ժամանողների և մեկնողների սալդոն դրական է հոգուտ ժամանողների։ Օրինակ այսօր առավոտյան, երբ որ ես թվերն էի նայում, նախորդ օրը 3 օրինակ 1000 հոգի ավելի շատ եկել է Հայաստանի Հանրապետություն, քան թե հեռացել է Հայաստանի Հանրապետությունից, այդ 3, երբ որ Եվրոպայի բռնցքամարտի առաջնության մասնակիցների մեծ մասը արդեն հեռանում էր կամ հեռացել էր։ Այնպես որ տնտեսական առումով կարծում եմ իսկապես լավատեսական իրավիճակ ունենք, և էլի ուզում եմ ընդգծել հետևյալը, որ շատ կարևոր է հասկանալ, թե ինչն է պատճառը, որ մեր իհեճուկս ռազմաքաղաքական, աշխարհքաղաքական, ներքաղաքական որոշակի խնդիրների մենք տնտեսական կոլապս չենք ունեցել, չնայած կանխատեսում էին և կարող էր նույնիսկ տրամաբանական թվալ, իմ բացատրությունը և մեր բացատրությունը միայն մեկն է, որ ես առիթ ունեցա նաև ազգային ժողովին նախորդ նիստում ասելու։ Նախ ես ուզում եմ, մենք կառավարություն ենք, որ ըստ էության տնտեսությունից չենք կորզում գումարներ, այլ ընդհակառակը հնարավորինս շատ գումար ենք վերադարձնում։ Ես ուզում եմ դրա համար մեր տնտեսական որոշակի դիմակայունության հարցում ընդգծել ստվերի կրճատումը, որը իր հերթին հետևանք է համակարգային կոռուպցիայի կամ արդյունք է համակարգային կոռուպցիայի հաղթահարման, և այո, մենք այսօր քաջալերում ենք, որպեսզի տնտեսություն ավելի ու ավելի շատ
գումարներ մտնել։ Ես տեսեք, հիշեցի, ընդգծեցի 2019 թվականի ընթացքում մեր այդ հուսահատ դեբետների վերադարձման պրոցեսը։ Գիտեք, օրինակ Հայաստանում տնտեսվարողներ են եղել, որ այդ գործընթացի ընթացքում մոտավորապես, ասենք, $1,000,000, $2,000,000, միջև $4,000,000 գումար հետ են ստացել իրենց ընկերություններ։ Եվ մենք քաջալերել ենք նրանց, որպեսզի նրանք վերաներդրեն այդ գումարը տնտեսություն, և թերևս նաև այսպիսի որոշումների արդյունքում է, որ մենք կարողացել ենք տնտեսական դրական ֆոն ապահովել։ Իհարկե, ես չեմ ուզում, որ մեր լավատեսական կանխատեսումները չափազանցված լինեն, որովհետև այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ գլոբալ տնտեսական վիճակը շատ լարված է, և այս առումով հնչում են միայն հորետեսական կանխատեսումներ, և Հայաստանը իհարկե աշխարից կտրված չէ և չի կարող լինել, առավել ևս Հայաստանը չի կարող աշխարից կտրված լինել, բայց այնուամենայնիվ ինձ թվում է, և իմ հանձնարարականը և իմ տրամադրությունը և տրամադրվածությունը այսպիսին է, որ մենք պետք է կենտրոնանանք մեր բյուջեի կատարման վրա, հատկապես կապիտալ ծախսերի կատարման վրա, որպեսզի մենք կարողանանք մեր 7%-անոց տնտեսական աճի ցուցանիշը ապահովել։ Իհարկե, մեր ուշադրության կենտրոնում պետք է լինի սոցիալական խնդիրների հաղթահարումը, բայց ես ուզում եմ էլի ասել, որ մեր կառավարության մոտեցումը հետևյալն է, որ առանձին վերցրած սոցիալական խնդրի լուծումը որպես այդպիսին ճիշտ ձևակերպված խնդիր չէ, որովհետև սոցիալական խնդրի վրա ծախսվող գումար ինքը պետքա հարակից պոզիտիվ էֆեկտներ բերի։